զարկերակային պաթոլոգիայի մասին կարող է վկայել որովայնի խորոցում նկատվող ավելորդ պուլսացիան։ Ինչու է այս հիվանդությունը որոշ դեպքերում հայտնաբերվում արդեն ճակատագրական պահին։ Ինչու է այն ակտիվանում հատկապես ձմռան շրջանում, ովքեր են ռիսկի խմբում։ Այս և զարկերակային հիվանդությունների ախտաբանական երևույթների հայտ գալու առաջին ախտանշանների մասին Հաղորդաշարի շրջանակներում զրուցել ենք Երևանի պետական բժշկական համալսարանի թիվ 3 վիրաբուժական հիվանդությունների ամբիոնի դասախոս Իզմիլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբուժության բաժանմունքի ղեկավար անոթաբան Վարդան Ոսկանյանի հետ։ Եթե ստորին վերջույթների երակային համակարգի հիվանդությունները առավելապես աճ են ապրում կամ ավելի մեծ դրսևորում են ստանում ամռանամիսներին կապված բարձր ջերմաստիճանի հետ, ապա դրան հակառակ զարկերակային համակարգի հիվանդությունները ավելի շատ դրսևորվում են ձմեռային ամիսներին ու ավելի շատ սա կապված է ջերմաստիճանային ցածր թվերի հետ, որովհետև այսպես ասած ոչ ոք չի հանել օրակարգից սպազմի հետ կապված խնդիրները։ Զարկերակները այդ ժամանակահատվածում ցրտի պայմաններով ենթարկվում են սպազմի, որն էլ բերում է տարբեր պաթոլոգիաների ի հայտ գալուն կամ եղած գործընթացների ավելի խորացմանը։ Խոսելով զարկերակային համակարգի հիվանդությունների մասին, պետք է հասկանալ մի բան, որ աթերոսկլերոզը և աորտոարտերիտը, որոնք հանդիսանում են հիմնական էթիոպաթոլոգիկ ֆակտորները զարկերակային համակարգի հիվանդությունների համար, ունեն համակարգային բնույթ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ախտահարումը տեղի ունենում բոլոր ավազաններում։ Եվ եթե մենք առաջ ավելի շատ խոսում էինք օրինակ ստորին վերջույթների զարկերակային համակարգի խնդիրների հետ կապված, կամ խոսում էինք ուղեղի արյան շրջանառության խանգարման խնդիրների հետ կապված գործընթացների մասին, ապա ինչ որ մի ձևով օրակարգից դուրս էր մնում որովայնային աորտայի, նրա կենտ և զույգ ճյուղերի ախտահարման հետ կապված զարգացող ախտաբանական գործընթացները։ Այսօր ես մի քիչ ավելի մանրամասն կխոսեմ նման դրսևորումների մասին։ Որոնք են զարկերակային համակարգի հիվանդությունների մասին ահազանգող առաջին ախտանշանները, որոնք թույլ կտան, որպիսի պացիենտը, հա, պոտենցիալ հիվանդը հասկանա, որ պետք է դիմել բժշկի և անպայման բժշկական ստուգման ենթարկվի։ Այստեղ պետք է խոսել այն բանի մասին, որ կախված ինչ ավազանում մենք ունենք կոնկրետ դրսևորումներ, ըստ այնում ունենք ախտանիշների ձևավորում։ Մասնավորապես, եթե դա ստորին վերջույթների զարկերակների ախտահարման ուրեմն գործընթացները, այս դեպքում առաջի պլանը մղում այսպես կոչված ընդմիջվող կաղությունը, ցավերը ստորին վերջույթներում, ընդմիջվող կաղությունը դա այն տարածքն է, այն ուրեմն ուղին է, որ մարդը կարող է անցնել, այնուհետև զգալ ցավեր ստորին վերջույթներով, ստիպած լինի կանգնել և ապա շարունակել մի վարկյան կամ երկու վարկյան հանգստանալուց հետո շարունակել իր ճանապարհը։ Եվ ըստ այդ տարածքի ուրեմն մեծության նույնիսկ գոյություն ունի դասակարգում։ Ինչ վերաբերում է ասենք ուղեղի արյան շրջանառության հետ կապված խնդիրները, այս դեպքում մենք ունենք գործընթացներ կապված քնային, մասնավորապես ներքին քնային զարկերակի կամ ողնաշարային զարկերակի համակարգերում իրականացված կամ արդեն զարգացած գործընթացների հետ, գլխացավ, գլխապտույտ և այլ դրսևորումներ։ Բայց ես այսօր կուզեի անդրադառնալ օրինակի համար գերճնշման հետ կապված խնդիրներին, ես արդեն որոշակի ձևով կանխարգելում եմ ձեր հարցը։ Շատ անգամ մենք չենք էլ մտածում, որ դա կարող է կապված լինել կոնկրետ որոշակի զարկերակում տեղի ունեցող, նեղացնող կամ ստենոտիկ գործընթացների հետ։ Զարկերակային ճնշումը բավականին արտահայտված և տարածված պաթոլոգիա է, այն ունի մի շարք պատճառներ, պատճառներից մեկի թվում կա նաև այսպես կոչված ռենովասկուլյար կամ վազորենալ զարկերակային ճնշում հասկացությունը, որը մեծամասամբ ունի մեկ մոտեցում, պետք է
կատարվի վիրահատական կամ այսպես ասած վիրաբուժական միջամտություն, կլինի դա ռենտգեն էնդովասկուլյար ճանապարհով իրականացված միջամտություն, թե վիրահատություն կատարված բաց եղանակով. Ուղղակի ուշադրություն պետք է դարձնել մի հանգամանքի վրա. Երբ զարկերակային ճնշումը դուք արձանագրում եք և ուշադրություն է գրավում այն հանգամանքը, որ նա դիաստոլիկ կոմպոնենտը բարձր է, այստեղ պետք է մտածել նաև զարկերակային համակարգի կոնկրետ երիկամային զարկերակի հետ կապված պաթոլոգիայի վերաբերյալ. Եթե մենք ունենք երիկամային զարկերակի նեղացում, այս դեպքում երիկամի շեմյան բերում է այն բանին, որ ակտիվանում է ռենին անգյոտենզին համակարգը, որն էլ բերում է զարկերակային գերճնշման ձևավորմանը։ Պետք է հասկանալ միակ բան էլ այս գործընթացում, որ սա կոմպենսատոր մեխանիզմն է օրգանիզմ, նա ուղղակի բարձրացնում է ճնշումը և ուզում է ավելի լավացնել երիկամի արյան շրջանառությունը։ Հետևաբար դեղորայքային գործընթացները, որոնք ուղղված են գերճնշման իջեցմանը, ինչ-որ միտեղ միտված են լինում այդ կոմպենսատոր մեխանիզմի չեզոքացմանը, որը այնքան էլ լավ գործընթաց չի։ Եվ հետևաբար ախտորոշման հետ կապված խնդիրները պետք է լինեն առաջին ուրեմն պլանում, հասկանալ ինչ է կատարվում և ժամանակին ձեռնարկել որոշակի միջամտություններ։ Ինչու համար եմ սա առանձնապես շեշտում, որովհետև եթե երկար ժամանակ հիվանդի մոտ կա գերճնշում պայմանավորված երիկամային զարկերակում նեղացնող պրոցեսների հետ, ստենոցիկ պրոցեսների հետ, սա հետագայում կարող է բերել մեկ այլ պրոբլեմի ձևավորմանը, որը կոչվում է կնճռոտված երիկամ, նման պայմաններում ինքը երիկամը արդեն սկսում է հանդիսանալ այն աղբյուրը, որը բերում է զարկերակային գերճնշմանը։ Հետևաբար այստեղ արդեն վերականգնողական վիրահատությունները երիկամային զարկերակի վրա որևէ նշանակություն չեն լինում, որովհետև հրամայական է դառնում երիկամի հեռացում։ Դոկտոր, դուք խոսեցիք զարկերակային գերճշման մասին, սակայն կարծում եմ քչերը գիտեն, որ որովայնի խորոչում որոշակի ցավերը, դիսկոմֆորտի զգացողությունը ևս կարող են ահազանգ լինեն զարկերակային հիվանդությունների ախտաբանական խնդիրների մասին, կուզենայի նաև այս առումով, հա, որպես մասնագետ ձեր դիտարկումը, երբ կարող ենք խոսել, որ որովայնի խորոչում առկա որոշակի ցավերը ահազանգ են զարկերակային հիվանդությունների վերաբերյալ։ Այո, դուք ճիշտ եք, ուրեմն լայն հասարակայնությանը շատ ծանոթ է այսպես կոչված կրծքային հեղձուկ արտահայտությունը, ինչպես ես եմ ասում հայերեն ստենոկարդիա, բայց գոյություն է նաև որովայնային հեղձուկ հասկացություն և այստեղ զարկերակները, որոնք ապահովում են աղիների նորմալ գործունեությունը, զարկերակային սնուցումը, հիմնականում երեք զարկերակներ են, դրանք վերին և ստորին միջնդերային զարկերակներն են և այսպես կոչված տրունկուս ցոլիակուսը կամ հիմնական ցողունը, որը անոթավորում է ոչ միայն աղիների որոշակի հատվածներ կամ ստամոքսը, այլ նաև լյարդը և պայծախը։ Եվ կախված այն բանից, թե մենք որտեղ ունենք ախտաբանական խնդիր, դրսևորում է այս կամ այն գանգատներով։ Ես սա իմ ուսանողներին ներկայացնում եմ որպես որովայնի օրգանների ընդմիջվող կաղություն, եթե մենք ունեինք ստորին վերջույթների, ուրեմն ախտարումների ժամանակ որոշակի տարածք, որ անցնում ես և իհայտ են գալիս պրոբլեմներ ստորին վերջույթներում, տվյալ դեպքում մենք ունենք սնունդը ընդունելուց հետո որոշակի ժամեր անց պրոբլեմներ։ Եթե 3 ժամից հետո են առաջանում պրոբլեմներ սնունդը ընդունելուց հետո, մենք մտածում ենք տրունկուս ցոլիակուսում կատարված կամ ընդերային ցողունում տեղի ունեցող որոշակի պրոբլեմների մասին։ Եթե դա մինչև 4-5 ուծե 6 ժամն է, մտածում ենք վերին միջընդերային զարկերակում կատարված իրականացված կամ արդեն գործող պրոբլեմների մասին։ Եվ եթե ավելի ուշ ժամերի են իհայտ գալիս պրոբլեմներ, կարելի է մտածել ստորին միջնդերային զարկերակում տեղ ունեցող ախտաբանական պրոցեսների մասին է։
Noriți am asum, este ինչպես եւ երիկամային զարկերակների հետ կապված գործընթացում մենք ունենք հաշակ ստենոտիկ ախտարումների հետ, որտեւ եթե զարկերակը փակվում է, մեծամասամբ վիրահատական միջամտությունները դառնում են մի քիչ ավելի դժվարը մատչելի. Բայց պետք է հասկանալ, որ եթե մարդու մոտ կան խնդիրներ կապված որովայնի խորոչի, ասեցի դիսկ, դուք նշեցիք դիսկոմֆորտի կամ ցավերի հետ, չի բացառվում, որ պետք է նա հետազոտվի, որ նաև անոթային համակարգում հասկանալու համար, թե ինչպիսի պրոբլեմներ կան. Սա է հիմնական խնդիրը։ Դոկտոր, կան որոշակի հիվանդություններ, որոնց արդյունքում կարող են զարգանալ նաև զարկերակային հիվանդություններ, զուգորդվող։ Այսինքն։ Կան հիվանդություններ, որոնց ի հայտ գալու արդյունքում կարող են նաև զուգահեռ զարգանալ նաև զարկերակային հիվանդություններ։ Գիտեք ինչու՞ մենք խնդիրում, զարկերակներ գոյություն ունեն բոլոր օրգաններում, բոլոր հյուսվածքներում։ Եվ եթե մենք խոսում ենք զարկերակային խնդիրների համակարգային բնույթի մասին, հետևաբար նորից եմ ասում, օրինակի համար կապված որովայնի խորոչում դիսկոմֆորտի հետ, շատ հնարավոր է, որ գաստրոէնտերոկոլիտների որոշակի մասի, այսպես ասած, հիմքում ընկած են զարկերակային գործընթացներ։ Մասնավորապես հիմնական ճյուղերում կամ հիմնական ցողուններում նեղացնող գործընթացներ։ Այսա կարող է բերել նման խնդիրների ձևավորման։ Իսկ ունեք վիճակագրություն, դոկտոր, թե հիմնականում որ տարիքում են առավել շատ ի հայտ գալիս զարկերակային հիվանդությունները և ինչով է դա պայմանավորված առավել շատ։ Խնդիրը ամբողջ նրանում է, որ ինչ է նշանակում աթերոսկլերոզ, դա նշանակում է ծերացման պրոցես։ Այսինքն, հարցի պատասխանը դա ավելի մեծ տարիքի ուրեմն կոնտինգենտի մոտ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինչպես եւ բոլոր հիվանդությունները, նույնպես եւ աթերոսկլերոսը որոշակի տենդենց է ցուցաբերում երիտասարդացման։ Ինչպես բոլոր հիվանդությունների դեպքում։ Ինչպես բոլոր հիվանդությունները, այո։ Ամփոփելով մեր զրույցը, Վարդան Սիրգեյիչ, կուզենայի նաև խոսենք, խորհուրդ տանք, թե ինչ վարքագից պետք է դրսևորի պացիենտը, եթե նրա մոտ ի հայտ է գալիս զարկերակային հիվանդության որոշակի ախտաբանական խնդիրներ, որպիսի չխորանա և խնդիրը առավել չտարածվի։ Օրինակ, տեսեք, եթե մենք ստորին վերջույթների ժամանակ նշեցինք, ընդ միշտ ողկաղություն հասկացություն է, եթե մենք նշում ենք ուղեղի արյան շրջանառության հետ կապված պրոբլեմների ժամանակ գլխացավը, գլխապտույտը, ապա կերճնշման ժամանակ զարկերակային։ Ես նորից եմ ուզում շեշտել, եթե կա որոշակի տենդենց դիաստոլիկ կոմպոնենտի բարձր թվերի հետ, 120-110 մմ սնդիկիսյան և ավելի, այստեղ պետք է նաև հետազոտման, ախտորոշման գործընթացին խառնվի նաև, կարծում եմ, անոթային վիրաբույժը։ Ինչ վերաբերում է որովայնային աորտայի կենտ ճյուղերի հետ կապված գործընթացներին, որոնք հիմնականում դրսևորվում են աղիների հետ կապված ցավերի կամ որովայնում դիսկոմֆորտի, ուրեմն գործընթացներով, այս դեպքում նույնպես ինչ որ մի փուլում գուցե եւ անոթային վիրաբույժի միացումը կամ համագործակցությունը պետք է անպայման լինի։ Ինչ եմ ուզում ասել, բոլոր դեպքերում, երբ ծագում են որոշակի խնդիրներ, իմ թվաց ուրեմն վանգատների ձևով, անպայման պետք է դիմել անոթային վիրաբույժին, նրանից հետո նա արդեն կհասկանա, թե ինչպես շարունակի ձեր հետազոտությունը, ինչ կատարի, ինչ ախտորոշման հասնի և հետևաբար ինչպիսի բուժում առաջարկի։ Շնորհակալ եմ, Վարդան Սիրգեյիչ, նեղ մասնագիտական և իսկապես պահանջված զրույցի համար։